Չինական առասպելներ և լեգենդներ։ Մարտական անսանց ոգին։ Այն բանից հետո, երբ Հուանդին հաղթեց Չիուին, անանուն հսկան որոշեց պայքարել տիրակալի բարձրագույն գահի համար։ Ոչ ոք չգիտեր, թե որտեղից էր նա եկել, ծնունդով որ ցեղից էր։ Հսկան լսել է, որ մեծն Հուանդին անպարտելի է, քանի որ նա աշխարում բոլորից ուժեղն է։ Ունենալով իրական մարտական ոգի և քաջություն, արհամարում էր նույնիսկ մահացու վտանգը։ Նա խիզախորեն հարցակվեց Հուանդիի վրա, սակայն գերագույն տիրակալը կտրեց նրա գլուխը և այն թաղեց Չանյանշան լեռան վրա։ Իսկ Հուանդիի ենթակաները հսկային կոչեցին Սինտյան, երկինք անվանեցին, բայց շտապեցին։ Բարկությունն ու մարտական կատաղությունը անցան Սինտյանի ամբողջ մարմնով։ Գլխատված վիճակում նա իր հսկայական կրծքի պտուկները աչքեր դարձրեց, հետույքը բերան, և ինչպես նախկինում, նախ ձեռքում վահանը, իսկ աչում կացինը պահած, շտապեց առանց ընդհատման պտտվել մարտական պարում։ Նրա մասին գրեցին հետևյալ բանաստեղծությունները։ Սինտյանը պարում էր վահանով ու կացնով, նրա քաջությունն ու կամքը հավիտյան ապրելու են։ Եվ իսկապես, նույնիսկ մահվանից հետո, մարտական ոգին չի լքում քաջին։